to any of these, you're in a country with war, so there's a lot of trauma, and we represent Alliance for PTSD Recovery is here to help with trauma, which maybe everyone has that, but have you found some reductions in stress and trauma from the people you've taught TM? Do some of them have noticeable symptoms, and have they been to some change? Շաշակերտուններ, որ անցել է դասախոսությունները եւ անհատական ուսուցումը դեռ ընթացքի մեջ է։ Ինք ասեց, ուզում եմ մանկավարժական համալսարանում հոգեբանություն ուսումնասիրել եւ դառնալ հոգեբան ու բացատրեց ինչի, որ հոգեբանի մոտ էր գնացել եւ ոնց որ չէր բավարարվել իր հարցերը, այդպես էլ մնացել էին եւ ինքը մտածել էր դառնա ինքը հոգեբան, որպեսզի ինքը կարողանա այդ զինվորների հետ աշխատի, ովքեր իր նման են, այդ իրավիճակում են եղել։ Ու երբ որ ես սկսեցի ուղղակի խոսել, պատմել, իրանց շատ-շատ հետաքրքրեց, ու այդ փաստը, այդ փորձերը, որ ասեցի, որ PTSD-ի հենց այդ փորձը, որ տրանսենդենտալ մեդիտացիան նույն ձևով կարող է օգնել հենց այդ հետ պատերազմական այդ իրավիճակներից հետո մարդկանց մոտ դրական փոփոխություն կարող է լինել, ու ասեցի, որ դրա համար պարտադիր չի հատուկ բուժում, դեղորայք, ինչ որ, հա, անդադ հոգեբանի մոտ այցելել, տանը ձեր առօրյայից չկտրվելով, ձեր կյանքից չհրաժարվելով, ուղղակի օրը 2 անգամ 20 րոպե անում եք, եւ ինքը շատ ոգևորված, ինքը արդեն մտածում է, ասում է, իսկ միգուցե ես կարող եմ դառնալ տրանսենդենտալ մեդիտացիայի ուսուցիչ, ոչ թե գնամ հոգեբանություն ուսումնասիրեմ, հոգեբան դառնամ։ Ասեցի, որ շատերին ձեռք է տալիս տրանսենդենտալ մեդիտացիան միայն անգամ նրա համար, որտեղ իրենք պարտավորեն բացեն իրենց սրտի, իրենց ներսում ինչ կատարվում է, իրենք իրենց վերականգնում են ուղղակի այս վարժանքի շնորհիվ։ Դրան շատ հիացած էր։